Բարև ձեզ, Արևմտյան Հայաստանի Պետական Հեռուստատեսության եթերի լուրերու հերթական թողարկումն է այսօր եթերով։ Արևմտյան Հայաստանի Վանալիջին մեջ նոր խորոլային խոյացություններ գտնվեր են։ Այսօր փնիկ շուաբուրտերու միջազգային օրն է։ Հայկական հետքը դերսիմի մեջ անհետացման եզրին է։ ՀԱԲԳ գլխավոր քարտուղար աշխատանքային այցով ժամաներ է Հայաստան։ Այսօր Ջովախքի տարածքին մեջ երկու երկրաշարժ տեղի ունեցած է։ Թուրքական ազդեցությունը կենտրոնական Ասիայի և Ռուսաստանի Թաշնության թուրքախոս բնակչության շրջանին։ Խեթական թագավորներու 3500-ամյա ամառային նստավայրը գտնվում է զբոսաշրջային վայր։ Աշխարհի ամենամեծ սոդաբարունագող և Արևմտյան Հայաստանի ամենամեծ լիճին Վանալիջի մեջ հայտնաբերած են նոր ցևի կորալային խոյացություններ։ Այն նոր բացահայտումը կատարվել է Վանալիջի Փիտլիս նահանգի Ադիլջևազի հատվածը, որտեղ ավելի վաղ հայտնաբերված էր մոտ 18 մետր բարձրության աշխարհի ամենամեծ միկրոբիալիդը։ Միկրոբիալիդները հայտնաբերված են Ադիլջևազի մշակույթի արվեստի և զբոսաշրջության միության նախակա Ջումալի Պիրոլի հետազոտության շնորհիվ։ Այսօր մեր շնորհիվ մեկ այլ միկրոբիալիդի տեսակ ի հայտ եկած է, ասաց Պիրոլը, հավելելով, սա ցույց կտա, որ մենք հանդիպած ենք 3 տարբեր տեսակներու։ Նախկին ժամանակ հայտնաբերված էր 2 տեսակ։ Այս ամենեն ետք համոզված ենք, որ Վանալիջը լեգենդար լիճ է, որը թեր կարիք ունի ուսումնասիրության և նոր բացահայտումներու։ Փնիկ ժողովուրդներու միջազգային օր, միջազգային դոն, որը գնշվի օգոստոսի 9-ին։ Օգոստոսի 9-ը ՄԱԳ-ի գլխավոր վիաժողովի կողմէ 1994 թվականին հրճակվել է փնիկ ժողովուրդներու միջազգային օր և գնշվի ամեն տարի։ 2004 թվականի դեկտեմբերի 20-ին թիվ 59-174 որոշումով գլխավոր ասամբլեան հրճագերը աշխարհի փնիկ ժողովուրդներու երկրորդ միջազգային տասնամյակը, գործողության և արժանապատվության տասնամյակ կարգախոսով, որոշած է շարունակել դոնել փնիկ ժողովուրդներու միջազգային օրը երկրորդ տասնամյակի ընթացքին։ Վիաժողովը խնդրած է ՄԱԳ-ի գլխավոր քարտուղարին գոչուղել կառավարություններուն դոնել այդ օրը ազգային մագարտակով։ 2009 թվականի սեպտեմբերի 22-ին ՄԱԳ-ի քարտուղարությունը թողարկել է հատուկ ፖստային նամականիշներ նվիրված այդ միջազգային օրվան։ 2005 թվականին իր ուղերձին ՄԱԳ-ի գլխավոր քարտուղարը գոչուղած է խոստանալ ամենուր ընդլայնել փնիկ ժողովուրդներու հետ համերաշխության շրջանակը և աշխատիլ անոնց հետ համատեղ, որպեսզի ապահովեն անոնց զարգացման հնարավորությունները խաղաղության և անվտանգության պայմաններուն, հարկելով մարդու իրավունքները, որոնք շատերու համար երկար ժամանակ մերժված են։ Հիշեցնենք, որ ՄԱԳ-ի փնիկ ժողովուրդներու նիստերուն մշտական մասնակցություն գցուցաբերեն Արևմտյան Հայաստանի ներկայացուցիչները, որոնք աշխուժորեն ՄԱԳ-ի հարթակներուն կպաշտպանեն փնիկ ժողովուրդներու իրավունքները և կսադարեն անոնց արդար պայքարը։ Արևմտյան Հայաստանի դերսիմ նահանգի Ջևեքյուղին մեջ գտնվող առանձնատունը քանդվեր է, սակայն նախկին շքեղության հետքերը արդացոլած են անոր բադերուն։ Դերսիմի մեջ պատմությունը անխոս է, ցայնը խլացված, անոր ցավը խառնված է հողին, իսկ վիշտը թեր գոհոսի միայնության մեջ։ Ճիշտ այնպես, ինչպես Ջևեքյուղին մեջ գտնվող առանձնադան ճակատագիրը։ Շուրջ 200 տարի առաջ կառուցված առանձնատունը իր կյանքի ընթացքին հարյուրավոր հայերու բնակարան եղած է և հյուրընկալած է հազարավոր հյուրերու։ Մինչև 1994 թվականը առանձնադանը վերջին անգամ կհնչեր երեխաներու ցայները։ Անգեյետք առանձնատունը հարգատրված օրենքի կողմէ մնաց միայնության մեջ։ Առանձնատունը կառուցվեր է հարյուրավոր կիլոմետրեր հեռու են բերված և հայ վարպետներու հմուտ ձեռքերով, մուրճի հազարավոր հարվածներով հարթեցված քարերով, սկիզբը փլուզվեր է դանիքը, ապա բադերը։ Այսօր կանքուն մնացած բադերուն նույնիսկ կարելի է տեսնել այդ շնորհալի ձեռքերու հետքերը։ Հավաքական անվտանգության պայմանագրի կազմակերպության գլխավոր քարտուղարը Ստանիսլավ Ջասն այսօր աշխատանքային այցով ժամաներ է Հայաստանի Հանրապետություն, հանդիպելու երկրի բարձրագույն քաղաքական և ռազմական ղեկավարության հետ։ Այս մասին հայտնած է կազմակերպության մամուլի քարտուղար Վլադիմիր Զայդենտինովը։ Այս տարվա օգոստոսի 9-ին դասը նախատեսված են անոր հանդիպումները Հայաստանի Հանրապետության վարչապետ Նիկոլ Փաշինյանի, արդաքին գործերու նախարարի պաշտոնագադար Արմեն Գրիգորյանի և պաշտպանության նախարար Արշակ Կարապետյանի հետ։ Հանդիպումներու ընթացքին Ստանիսլավ Ջասը հայկական կողմին կդեղեկացնե ՀԱԲԳ պատասխանատվության ոլորտին ստեղծված իրավիճակի, ինչպես նաև հավաքական անվտանգության խորհրդի հաջորդ նստաշրջանի նախապատրաստական աշխատանքներու մասին։
Այսօր առավոտ երկու երկրաշարժ տեղի ունեցել է Ջավախքի տարածաշրջանին, այս մասին կհաղորդի Սեյսմիկ Մոնիտորինգի ազգային կենտրոնի գայքեչը։ Ժամը 7:24-ին Սամեբա քյուղի մոտակայքին Դմանիսի քաղաքեն 25 կիլոմետր հարավարևմուտքին գրանցվել է 3.5 մագնիտուդով երկրաշարժ։ Միջին ուշքնության երկրաշարժի օջախը կգտնվի 9 կիլոմետր խորության վրա։ Դժվարներու կամ ավերածություններու մասին դեղեցություններ չեն հաղորդված։ Անոր հաջորդերը եւս 1 հետ ցնցում։ Ուղիղ գես ժամ յետք, Դիբլիսիի ժամանակով 8:03-ին 3.3 մագնիտուդով երկրաշարժը տեղի ունեցել է նույն կոդին։ Վերջին մեկ ամսվա ընթացքին Վրաստանի մեջ տեղի ունեցել ավելի քան 1.2000 երկրաշարժ, անոնց մեջ շատերը գրանցվել են Սամեբա քյուղի շրջակայքին, Ջավախքի Լեռնաշխտայի տարածքին։ Կներկայացնենք ցեզի Թուրքակետ Վարուժան Քաղամյանի Facebook-յան քրարումը թուրքական թիկագազմագերբության մասին։ ԽՍՀՄ-ն փլուզվել է յետ, երբ Թուրքիան աշխուժորեն ներթափանցեց նախկին խորհրդային տարածք աստեցության սեփական կոդին ձևավորելու համար, առաջնային թիրախ կհամարվեր թուրքալեզու հանրապետությունները եւ Ռուսաստանի Իշխանության թուրքախոս բնակչությունը։ Անցերը 30 տարի, սակայն այդ աշխատանքը կշարունակվի եւ ավելի քրակետ ու թիրախային դառնա։ Այս ողջ ընթացքին բանթուրքիզմի քաղաքի եւ առաջխաղացման կարեւորակույն գործիքներ են գհամարվի թիկաբեդական գազմագերբությունը։ Այս գազմագերբությունը սպահված է թուրքալեզու պետություններու ու ժողովուրդներու էլիտայի գրթության հարցերով, դրամատրելով նաեւ Թուրքիայի փոհերու մեջ սովորելու գրթաթոշակներ։ Ըստ միջին հաշվարկներու, թիկաձրակիներով անցնող դարիներուն Թուրքիայի մեջ հաջողած է 26,000 ուսանող թուրքալեզու պետություններն եւ Ռուսաստանի Իշխանությունը։ Այսպիսով ձևավորված է բրոդ թուրքական հայացքներ ունեցող հետխորհրդային էլիտա, որը արդեն վաղուց կարևոր պաշտոններ կսպաղեցներ նշված պետություններուն մեջ։ Թիկային զուգահեռ նման կորդինացիոն կձավալեն եւս մի քանի պետական եւ մասնավոր գազմագերբություններ։ Արեմդյան Հայաստանի Սեփասյանի անկին մեջ գտնվող Սարիսակ Կուշակլը հնամենի քաղաքը, որը 3500 տարի առաջ խեթական թակավորներու համար որպես համարանոց կզարայեր, գտարնա զբոսաշրջային վայր։ Սեփաստիայի նահանգապետ Սալի այհան ուսումնասիրություններ կատարած է Պաշորեն քյուղին մեջ, որտեղ անցելած է մեր թվարկութենեն առաջ 1500-1400-ական թվականներուն խեթերու կարևոր բնակավայր հանդիսացող հնակույն Սարիսակ քաղաքը։ Այստեղ ժամանակին բազմաթիվ քիդական բեղումներ կատարված են։ Նահանգապետ Սալի այհանը հայտարարելով, որ Սարիսայի շրջանը, որը հայտնի է նաև որպես Կուշակ լավերակներ, զբոսաշրջության կարևոր երթուղի է Ալթնիայի լաշրջանին։ Խոսքը ամփոփած է ցելով մոտ ժամանակները Սարիսակ Կուշակլը հին քաղաքը մշակութային զբոսաշրջության մեջ ներգրավելու նպատակով կկատարվին կանաչապատման աշխատանքներ եւ սոցիալական փոփոխություններ, ինչպես նաեւ կհայտարարվի մրցույթ։ Այսօրվա համար նախատեսած ենք այսքանը, հաջորդին ցեզի կներկայացնենք ավանդական երգի անսամբլ Սասունա Սարը ստեղծագործությունը։ Ես արաբական ողջական դարբերակը ներկայացված է Արեմտյան Հայաստանի Պետական Հերոստատեսության պաշտոնական Գայքեչեն։ Մնացեք խաղաղությամբ։